Սիրելի հեռուստատեսողներ, բարև ձեզ։ Եթերում Նոյան Տապանն է Երևանից եւ Հայկ հաղորդաշարը։ Այսօր մենք շարունակելու ենք խոսել հայության ամբողջականացման խնդրի շուրջ։ Եվ մենք կրկին հյուրընկալել ենք Հայկ նախաձեռնության անդամ Էդգար Մակարյանին, ում հետ սա արդեն 4-րդ հանդիպումն է այս հարցի շրջանակներում։ Թեմայի շարունակականությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ խնդիրը շատ տարողինակ է և պահանջում է բազմակողմանի ուսումնասիրություն։ Ես կխնդրեի Էդգարին հակիր ճամփոփել նախորդ հաղորդումների մեր եզրահանգումները և այնուհետև անցնել այսօրվա բուն թեմային։ Համեցեք։ Շնորհակալություն, թույլ տվեք մինչև ամփոփելը ես էլ միանամ ողջույնին և համանհայության մայրաքաղաք Երևանից իմ ողջույնի խոսքերը հղել Աշխարհաշեն Հայությանը, որպես նաև անցած հաղորդման ամփոփում և այս հաղորդման մեկնարկ ուզում եմ մեջ բերել անցած հաղորդման ժամանակ հնչեցրած Տերյանի խոսքերը, որ ասում էր. «Քննեցեք ձեր սրտերը և տեսեք, կա արդյոք այնտեղ հավատք հոգևոր Հայաստանի հանդեպ, և եթե չկա այդպիսի հավատք, ապա ձեր բոլոր ջանքերը ուղված նյութական Հայաստանի վերաշինման անհնարին է, որտեղ նյութական Հայաստանը կարող է կանգուն լինել միայն հոգևոր Հայաստանի առկայության պայմաններում»։ Այսինքն, մի խոսք, որ ասվել է 100 տարի առաջ, այսօր էլ արդիական է, և այս օրինակը բերեցի անցած անգամ, հիմա էլ բերում եմ, որպիսի նաև լինի սա ուղերձ ուղված ամհամային հայությանը։ Եվ այս ուղերձից հետո արդեն կսկսեմ ամփոփել անցած անգամվա հաղորդումը, իսկ անցած անգամվա հաղորդման շատ կարևորագույն մի նաև ընթացք էր մեր երկու հեռախոսազանգերը, որոնք, ինչպես ես նշեցի և որակեցի, դրանք տրամագծորեն տարբեր բևեռներ էին, բայց միևնույն ժամանակ ասես իրենցով բնութագրում էին և ներկայացնում էին հայության արդի վիճակը։ Մի կողմից հեռոստազանգ, որը բացասական վերաբերմունք էր հայտնում այն առումով, որ բավ է խոսել և ժամանակն է կոնկրետ գործերի, կոնկրետ, այսպես ասած, զանգ կախելու, իսկ մյուս հեռուստազանգը, որ անմիջապես հետևեց դրան և այսպես ասած նաև ուղված էր որպես պատասխան այդ հազանգին, ասում էր, որ եթե չլինի իդեան, ապա բոլոր պրակտիկ գործընթացները իզուր կլինեն, ուտև հենց իրենք պրակտիկ գործընթացները սկսում են նաև որոշակի գաղափարական հենքով։ Այս առումով նաև շատ կարևոր էր, մենք որ խոսեցինք քաղաքականություն, թե քաղաքակրթություն, այս եզրույթը ես առաջ բերեցի և ասեցի, որ այսօրվա մեր հաղորդումը կփորձենք նվիրել դրան, որն է մեր ընտրությունը, քաղաքականությունը, թե քաղաքակրթությունը, և ընդհանրապես քաղաքականությունն է ծառայում քաղաքակրթությանը, թե հակառակը։ Եվ այս համաստեքստում նաև զուգահեռը տարակ, մենք մեր հաղորդման ամբողջ առանցք անցնում ենք այնտեղ հինգաստիճան կառավարման համակարգի, որտեղ մենք առաջարկում ենք այսօր գործող երաստիճան համակարգից օրենսդիր, գործադիր և դատականից առավել ունենալ դրանց աշխատանքը ազգային նպատակներին և իդեալներին համարժեքորեն ուղղորդելու երկու կարևորագույն իշխանությունը՝ հայեցակարգայինը և գաղափարական իշխանությունները։ հայեցակարգայինը մենք անվանեցինք, որ անգամ սովորական պրակտիկ խնդիր լուծելու համար պետք է որոշակի միտվածության առաջադեմ գաղափարներ և հայացքներ և դրանց կյանքի կոչված մեթոդաբանություն, որը իր ամբողջության մեջ հենց համարում ենք այդ հայեցակարգային իշխանությունը, և երկրորդ ասեցինք, որ կա նաև գաղափարական իշխանությունը, որը այս աշխարհայացքային փիլիսոփայական մոտեցումները պետք է կոնկրետ մանրացնի, կոնկրետ հասանելի դարձնի և հանրությանը, և միևնույն ժամանակ ստեղծելով դրանց համար գաղափարական, քաղաքական, տնտեսական և այլ հիմքեր այն հասարակական կյանքում պրակտիկ գործի վերածելու առումով։ Եվ այս առումով էր, որ մենք իմ խոսքը եզրափակեցի այն առումով, որ եթե չկա հենց այս ազգային գաղափարախոսությունը, որը պետք է ծառայի հենց այսպիսի իշխանությանը, և այսպիսի իշխանությունը պետք է ծառայի այսպիսի ազգային գաղափարախոսությանը, եթե բացակայում են այս երկուսը, ազգային գաղափարախոսությունը և նրան միտված գաղափարական իշխանությունը, ապա կա այն, ինչ ունենք, որը իր ողջ տրամաբանությամբ ծառայում է արդեն նախորոք եղած օտարների կողմից գծագրված, դա կանվանենք ժողովրդավարություն, դա կանվանենք, չգիտեմ, կապիտալիզմ, թե ինչ տեսակի ձևակերպում ենք տանք, մենք արդեն մտնում ենք նրանց քաղաքակրթական ուղեցիր և ծառայում ենք նրանց քաղաքակրթությանը։ Պարոն Մակարյան, ազգային գաղափարախոսության մասին դուք մատնանշեցիք և կանխեցիք իմ հարցը, բայց ես հարցս ուզում եմ տամ. Ինչ է պետք, որպեսի կամ ով պետք է ձևավորի այդ գաղափարախոսությունը, դա արդյոք անձերի հարց է, դա
Արդյոք այսօրվա իշխանություններից պետք է բխի, կամ արդյոք դա պետք է ժողովրդից բխի, ով պետք է ստեղծի այդ գաղափարախոսությունը, ինչպես պետք է ծնվի այդ գաղափարախոսությունը։ Ես անցած անգամ էլ արդեն դրա մասին մի քանի անգամ, այսինքն մեր ամբողջ հաղորդումների ընթացքում, ոնցպես ասած, մեր հաղորդման ողնաշար անցնում է այդ առանցքը, թե ով է լինելու նման բարձագույն իդեալի, այդ իդեալից ծնված գաղափարի նախաձեռնողը, և անվերջ մենք կրկնում ենք, շարունակում ենք կրկնել, որ դա կոնկրետ մտավոր, հոգևոր, մտավոր սերուցքի և նրա հոգեմտավոր գործնեության արդյունքն է լինելու որպես հոգևոր արժեք։ Կա այս գործընթաց, այսինքն հոգևոր մտավորական շերտ, կա նրա հոգևոր մտավորական գործնեություն, և կա դրանից ծնված հոգևոր արժեք, և ըստ այդ հոգևոր արժեքի կձևավորվի արդյոք ազգային գիտակցություն, և այդ գիտակցությունը կորոշի արդեն ինքը ազգային կեցությունը, այս գործընթացը կա, ուրեմն մենք կարող ենք խոսել և հոգևոր Հայաստանի մասին, և ըստ այդ հոգևոր Հայաստանի տեսիլի, տեսլականի, նյութական Հայաստանի կամ հայքի ձևավորում, այս է ամբողջ գործընթացն է։ Պարոն Մակարյան, այնպիսի տպավորություն է, ոնց որ արդեն աշխատանքներ այս ուղղությամբ տարվում են ազգային գաղափարախոսության, այսպես ձևավորման, ձևակերպման շուրջ, արդյոք հայք նախաձեռնությունը արդեն սկսել է այս ուղղությամբ աշխատանքները, թե դեռ դա հեռու, այսպես հեռանկարում է նախատեսվում։ Նա, մենք այդ գործընթացները սկսել ենք, և այս հաղորդումներն էլ դրա հենց ողնաշարի կամ ուրվագծերի հստակեցնում է, որ մենք մեր հայրենասիրողներին և հայությանը, որ հանրությանը ներկայացնելու այս գործընթացները, բայց այստեղ եթե մենք խոսում ենք ազգային գաղափարախոսությունից, պետք է շատ նրբանկատորեն տանենք երկու եզր, որ մի կողմից ես անցած հաղորդման ժամանակ ակնարկեցի ազգային գաղափարախոսության, իհարկե տարբեր սահմաններ կան և տարբեր մոտեցումներ, բայց ես ընդհանուր սահմանմամբ այսպես նշեցի, որ ազգային գաղափարախոսությունը դա ազգի գոյաբանական խնդիրների գիտակցումն է, այդ խնդիրների տեսական վերլուծությունն է, և կոնկրետ արդեն ազգային կյանքի ծրագրավորված կենսակերպն է, և ընդհանրապես կոնկրետ որոշակի նպատակամիտվածության ազգային կյանքի վեկտերի ուղենշումն է, և ազգային ակտիվ զանգվածների, և ընդհանրապես ողջ ազգի դրա նպատակային գործնեությունն է։ Այս առումով պետք է ասեմ նաև կա մի մոտեցում, որ շատերն ասում են ազգային գաղափարախոսությունը այսպես թե այնպես մեր ամբողջ գենետիկ իրականության մեջ կա, և նոր բան հայտնաբերել պետք չէ, որտեղ այսպես թե այնպես հայությունը իր կենսակերպով հաստատում է, որ մենք այդ ընթացքով ապրում ենք, բայց այստեղը, որ ես ամեն անգամ շեշտում եմ, որ կա երկակի ճանապարհ, մեկը, ինչպես ասել եմ, ինքնընթաց ճանապարհը, և մյուսը ծրագրավորված ապրելու ընթացքը, ես ասել եմ, որ հազարամյակներով այո մեր ավանդույթային, նահապետական, սովորույթային այս տարբերակով, այսպես շատ դեպքերում անվանել եմ այն գենետիկ կամ իներցիոն, կամ այսպես ասած հասարակության կյանքի կառավարման ինքնաշխատ տարբերակը, ինքնաշարժ տարբերակը, և այս մատրիցան շատ դեպքերում այս ալգորիթմը մենք անվանում ենք նաև ժողովրդական ալգորիթմ, որը ընդամենը ապրում է ինքնակրկնության կամ ինքնավերարտադրության սկզբունքով, բայց հասարակական կյանքի մեկ այլ նաև հարթություն կա, որ մենք այս ամենը արդեն ոչ թե ժողովրդական ալգորիթմ, այլ ազգային ալգորիթմ, որտեղ ազգը ապրում է ինքնակազմակերպման և ինքնակառավարման ծրագրային նպատակայնությամբ։ Այսինքն, այստեղ եթե մենք զուգահեռը տանենք, թե որն է այս երկուսի տարբերակը, մեր ժամանակակից տեխնոլոգիաների առումով տարբերությունը հստակ երևում է, այսպես ասած, անալոգային ալգորիթմը, այսինքն եթե մեր ամբողջ տեխնիկան ժամանակին աշխատում էր անալոգային ալգորիթմով, ապա այսօր տեղափոխություն կատարվեց թվային ալգորիթմի մեջ, այսինքն անհրաժեշտ է մեզ ազգային կեցության վերաֆորմատավորում, որ այսինքն մեր ազգային կեցությունը որտեղ արդեն կգնա ինքնաշխատ տարբերակին, այլ կոնկրետ ծրագրավորված և նպատակային գործընթացների մեջ, որը սահմանված կլինի մեր ազգային առաքելության և ազգային մշակութային ինքնությունից բխած, և ոչ թե սուտ պատահականությունների հոսքին մատնված։ Երկու հարց այս թեմայի շուրջ։ Առաջինը, որքանով եք վստահ, որ այն ազգային գաղափարախոսությունը, որը դուք երևի շատ է ասել, բայց սկսում եք մշակել կամ մոտենում եք այդ ազգային գաղափարախոսության այսպես ուրվագծելուն, որքանով է նա արտահայտում կամ ձեր կարծիքով կարտահայտի լայն շրջանակների հետաքրքրությունները, շահերը, իղձերը, տեսակետները։
Հիմա ամբողջ խնդիրը կհնմեսրում եւ եկեք հիմա վերադառնանք նաեւ այն առումով, թե ինչու են մեր հեռուստադիտողները եւ ընդհանրապես մեր հայ հասարակությունը բաժանված երկու մասին եւ նաեւ եւ այդ զուգահեռը տարա այդ հեռախոսազանգերի առումով, թե ինչու այսպես տրամագծորեն դրանք տարբերվում են, այսինքն ինչ է ստացվում։ Ուրեմն մեծամասնությունը թե Հայաստանում, թե Սփյուռքում եւ բոլոր նրանք հատկապես ովքեր ինչ պատճառներով Հայաստանը լքեցին եւ արտագաղթեցին, ընդհանրապես պահանջում են մի բան՝ կոնկրետ արագ գործնական քայլեր, որի արդյունքում շոշափելի արդյունքների կհասնան եւ կերևա այդ շոշափելի արդյունքները։ Հիմնականում շեշտադրումը դրվում է կոնկրետ գործնական քայլեր եւ շոշափելի արդյունքների իշխանապողության վրա։ Այսինքն, տեսեք, ես 3/4 հաղորդումն է այստեղ, ես խոսում եմ եւ շեշտադրումը դնում եմ, որ սա քաղաքական պայքար չէ, այլ քաղաքակրթական պայքար է, եւ այս քաղաքակրթական պայքարի գաղափարական աշխարհայացքային ուրվագծերն եմ փորձում ես տանել, եւ անցած հաղորդմանն էլ շեշտեցի, որ եթե կա այսպիսի աշխարհայացքային մոտեցում, քաղաքակրթական մոտեցում, ըստ այդմ նաեւ հայեցակարգային իշխանություն, գաղափարական իշխանություն, որին կծառայեն մնացած 3 իշխանությունները, եւ այս համատեքստում ես ասեցի, որ միայն այս դեպքում կարան քաղաքական գործընթացները գան ծառայելու սրան, մենք բացառում ենք այս գործընթացը, որ իրենից մեծ ջանք, մեծ երանդ, մեծ ավյուն է պահանջում, եւ որոշակի առումով ժամանակատար է, պետք է շեշտենք այս, բայց քանի որ ժամանակատարությունը տվյալ անձի համար, օրինակ, սպասում է, որ եթե ես չեմ տեսնելու դա այդ փոփոխությունը, ուրեմն դա սուտ է, դա կեղծիք է, եւ չարժի դրա վրա էներգիան մատնել, որտեւ ինձ պետք է ընդհակառակ մի բան ես տեսնեմ, ինչպես է տեղ ունենում այս իշխանապողությունը։ Բայց եթե մենք քննարկում ենք հենց այս քաղաքական գործընթացները, որոնք ես անվանում եմ քաղաքական կաբալա, որտեղ մենք այսպես ասած թուղթ ու գիր քաղաքական, որտեղ մենք ի սկզբանե արդեն մտածենք եւ չենք կարող անվերջ այս շրջապտույտից դուրս գանք։ Ինչ նկատի ունեմ այս ամենն ասելու։ Եկեք քննենք հենց մեր անկախության այս 25 տարիների ընթացքում մենք մտել ենք մի գործընթացի վեճ, որտեղ անընդհատ ուզում ենք փոխել իշխանությունը այս կամ այն ձևերով, որը մեզ մոտ չի ստացվում։ Նայեք, ուրեմն իշխանապողությունը բոլոր ընտրությունների միջոցով տեղի չունեցավ, իշխանապողությունը անգամ զինված ապստամբության միջոցով տեղի չունեցավ, իշխանապողություն ամեն տեսակի ժողովրդական հույզերի, պորտկումների, միտինգների միջոցով տեղի չունեցավ։ Առավել ևս, եթե խոսեցինք զինված ապստամբության մասին, ապա 1 տարի առաջ տեղի ունեցած այն էլ այդպիսի հախուռն ապստամբություն, որը 30 զինվյալների մասնակցության էր կատարվում, այսպես ասած հանրությունը անհաղորդ մնաց դրանից, ինչ պատճառներով, խնդիրը պատճառների մեջ չեմ ուզում տեսնել, որովհետև դրա բացատրությունները եւ շերտերը շատ են, բայց միևնույն ժամանակ այդպիսի գործընթացը, որպես իր առաջ օրակարգային հանրությունը չի դերը եւ չի էլ գնալու, եւ պետք է ձեզ ասեմ, որ պետք էլ չի գնա, որովհետև դրա ցնցումային հետևանքները կարող են լինել շատ։ Իսկ ինձ համար ո՞ն էր այդ ամբողջ գործընթացի մեխը, առավելագույն մեխը, որը նաեւ տրամագծորեն երևաց ընտրությունների, այսինքն գրեթե 1 տարի հետո, ապրիլի 2-ին տեղի ունեցած ընտրությունների մեջ։ Հասարակության մեջ գրակը շրող միտքը կայանում է հետևյալում. լավ, ենթադրենք իշխանությունը փոխեցինք, ենթադրենք այս տղաները չէին գրավել ոստիկանական գույնը, գրավել էին Բաղրամյան 26-ը, ով է լինելու վաղը հաջորդ օրը իշխանության գլխին։ Այս տարագույն պարզագույն պատասխանը հայ հասարակությունը չունի։ Ինչու չունի, որտեղ իրենք ընդամենը մտածում են, լավ, այս քաղաքական կուսակցությունը կամ այս քաղաքական դեմքը գնաց, նրանք գալու է փոխարինելու ով։ Եվ այս ովը նրանք շարունակում են փորձել քաղաքական դաշտի մեջ այս կամ կուսակցության դեմքով կամ այս կամ կուսակցության լիդերի դեմքով, եւ հանգարց տեսնում են, որ գումարելիների տեղը փոխելուց գումարը չի փոխվելու, որտեվ այս տարագույն պարզագույն մաթեմատիկան այս ազգը շատ լավ գիտի եւ հասկանում է, որ բոլորը անկախ իրենց գույնից, տեսակից, ճառերից, իրենց կուսակցական ծրագրերից նույն դաշտի, նույն խաղացողներն են, իմ ասած նույն քաղաքական կաբալայի կրողները, հետեւաբար այս առումով սпасել որևէ փոփոխություն այս դաշտում հնարավոր չէ։ Պարոն Մակարյան, շատ բարի, մենք շարունակենք հիմա այս խնդրի ուսումնասիրումը, ես այժմ հայտարարում եմ Կարճատև դարթար, որից հետո մենք կվերադառնանք ստուդիա եւ կշարունակենք այս թեմայի քննարկումը, համեցեք։ 100 տարի պահպանվում է Mercedes-Benz-ի Fleet եւ Internet Manager Համլետ Կարապետյանը ձեզ օգտակար կլինի Kyalstar Mercedes-ում։ Ինչու հերու քաղաքներում փնտրել այս ավտոմեքենան, երբ այստեղ գլենդելում կա լավագույնը՝ Kyalstar Mercedes 700 South Brand Boulevard։ Համլետ Կարապետյանը իր գիտելիքներով մեծապես կօգնի ձեզ։ Համեցեք Kyalstar Mercedes եւ ստացեք լավագույն սպասարկ։ Classic Pastry.
Այս գեղեցիկ խանութը 15 տարուց ավել աշխատում է 39-10 Ֆութիլ Բուլվարդ հասցեում։ Լակրասենտա Ֆիլմերում նկարահանման ժամանակ կամպանիների, գրասենյակների և մոդելտների ձևավորման համար օգտագործված կահույքի մեծ տեսականի մինչև 70% մանրածախ գներով։ Wholesale prices. Courts furniture-ում վաճառվող կահույքը ստուգված է եւ 100% երաշխավորված, վստահելի եւ ապահով։ Ձեր տան յուրաքանչյուր սենյակի համար Courts furniture-ն առաջարկում է բարձրաճաշակ եւ մատչելի կահավորանք։ Մեծ է նաեւ ներքնակների մետրոսների ընտրությունը Courts furniture-ի նորաբաց Mattress Gallery-ում։ Բժիշկ ուրոլոգ Արմեն Պողոսյանը համայնքում ճանաչված բժիշկ Շահեն Պողոսյանի որդին ավարտել է Բոստոնի բժշկական համալսարանը և ունի միզաբանության հիվանդությունների բուժման մեծ փորձ։ Վերջին 7 տարիներին աշխատելով և ձեռք բերելով մասնագիտական որակավորում, այժմ սեփական կլինիկայում Պողոսյաններն առաջարկում են բարձրակարգ ծառայություններ միզաբանության հիվանդությունների ախտորոշման կանխարգելման և բուժման բնագավառում։ Միզակարային և միզասերական համակարգի հիվանդություններ, պրոստատ, կանացի միզաթուլություն, տղամարդկանց անպտղություն և այլ։ Կիրառվում են բուժման վիրահատական և թերապևտիկ մեթոդներ։ Կլինիկան գտնվում է Գլենդել քաղաքում։ Հասցեն 1030 South Glendale Avenue, Suite 401։ Ժամադրության համար հեռաձայնեք 818-507-4340 հեռախոսահամարով։ Սիրելի հեռուստատեսողներ, կնքին ողջունում եմ ձեզ, Նոյանտապանի տաղավարից ենք մենք աշխատում Երևանից և եթերում Հայկ հաղորդաշարն է և մեր հյուրը։ Սրանի դեպքը տեղի ունեցավ, կրկնում եմ հանրության մեջ, հարցը առաջացավ, բա ումով եք փոխարինելու, երբ որ դուք տեսնում եք փոխարինելու ոչինչ չկա, որտեվ դա դառնում է ինքնանպատակ, մի մարդու դեմքը փոխում ես մեկ այլ մարդու դեպքում, մենք 3 նախագահ ենք ունեցել, 3 տարբեր կուսակցական նաև պատկանելությամբ կամ մեկը ոչ պատկանելությամբ, բայց միևնույնն է իրականությունը չի փոխվել, դեռ ավելին վատթարացել է։ Եթե մենք գնում ենք այս նույն ճանապարով եւ հաջորդ փոփոխությունը տեղի ունելու հաջորդ հերթական վատթարացումով, ապա ինչին է միտված այդ ինքնանպատակայնությունը, իշխանապողությունը, հանուն իշխանապողության։ Լուծումը չեմ տեսնում ես։ Ահա, այ լուծումը, այ խնդիրը այստեղ է։ Երբ որ մենք դուրս ենք գալիս քաղաքական այս կաբալայից, այսինքն այս շրջապտույտից, որտեղ լուծում չկա, մենք լուծումը փորձում ենք որոնել։ Գուցե մենք ժամանակին ասում էինք համակարգային փոփոխությունը պետք է համակարգը փոխել։ Բայց նաև համակարգ փոխել ինչ է նշանակում։ Մենք անցած անգամ մեր հաղորդման ժամանակ նորից շեշտեցինք մեկ կարևոր հանգամանք, երբ որ խոսում ենք գաղափարական իշխանության մասին, դուք ասեցիք, որ գաղափարական հեղափոխությունը պետք, իսկ ավելացրեց ոչ թե գաղափարական հեղափոխությունը պետք, այլ գաղափարական եւ հոգեվոր սերնդափոխություն է պետք։ Այսինքն մեխը կայանում է սրանում, մենք ձեր հետ միասին Երևանում, նույնիսկ Լոս Անջելեսում նստած հայը սովորական քաղաքացի, ընդհանրապես պահանջում է մեկ բան. մենք նստենք մեր տեղում, մեր փոխարեն թույն ինչ-որ մարդիկ նախաձեռնություն անեն եւ կատարեն այդ գործնական քայլերը, որ անվերջ պահանջում են, եւ ամեն ինչ տեղի ունենա փոփոխություն։ Ես ասում եմ, այդ ճանապարհով փոփոխություն չի լինելու, որտեւ փոփոխությունը մեզնից պահանջում է նախ եւ առաջ գաղափարական եւ հոգեոր սերնդափոխություն։ Իսկ երբ որ ես ասում եմ սերնդափոխություն, նկատի ունեմ ոչ միայն սերունդ պետք է անցնի եւ փոխվի, այլ այդ փոփոխությունը տեղի պետք է ունենա յուրաքանչյուր հայորդու մեջ։ Այստեղ որ ես տեղափոխում եմ քաղաքակրթական դաշ, որտեղ տեղի ունեն հենց հոգևոր գերխնդիրների առկայություն։ Չէ՞ որ ես անվերջ խոսում եմ մեր հաղորդումների ժամանակ ազգային առաքելության մասին, ըստ այդ առաքելության մեր ազգային նպատակների շեշտադրման մասին, նոր ըստ այդ նպատակների մեր ազգային ծրագրավորված քայլերի ռազմավարության եւ մարտավարության մասին։ Պարմակարան, դուք դրդում եք արդյոք ազգայնամոլության չի նմանվում այն, թե ուր եք դուք տանում կամ ինչով է դա տարբերվում։ Որտեվ այստեղ ազգայնամոլության ընդհանրապես ոչինչ չկա, ես անցած անգամ էլ հազար անգամ էլ նշեցի, որ անգամ ծորեն հասկը, եթե պետք է ծորեն հաս դառնա, նա ծորեն հասկը միայն այն բանով, որ իր սերմահատիկի մեջ կրում է ծածկագրված է իր ծորենին հատուկ
ինքնության, այսպես եթե այստեղ կարելի ասել, ինքնության հատուկ որակները, փոխվի այդ որակները, կորսվի այդ որակները, ցորենը կդադարա ցորեն լինելուց, նույնն էլ ազգի պարագայում է, նույնը անհատի պարագայում է, եթե ազգը կորցնում է իր ազգային մշակութային ինքնութենական հիմքը և սկսում է տարալուծվել և կորցնել այդ բաղադրիչները, նա դադարում է այդ ազգի որակներն ունենալուց։ Շատ բարի, կարծում եմ, որ այս գաղափարը, որ պետք է գաղափարական, այսպես հեղափոխություն լինի կամ մենք ինչ-որ ավելի խորը մեր ինքնությունը գիտակցենք, հասկանանք, մեր առաքելությունը գուցե քաղաքակրթական այսպես հոսանքի մեջ հասկանանք, կարծում եմ այս մտքերը բոլորի կամ եթե բոլորը շատ ասեցի, բայց շատերի մոտ է լինում, ինչով է տարբերվում ձեր ասածը մյուսների մտածածից, ինչ մի քայլ առաջ եք դրել, թե դուք միայն դա տեսական այսպես խոսքեր են։ Տեսական խոսքեր չեմ, բայց առաջնային քայլ, որպես այդպիսին տեսականն է պետք, ինչի համար, որովհետև յուրաքանչյուր, եթե մենք մեր խաղորդումը սկսեցինք ազգային գաղափարախոսությունից, ապա յուրաքանչյուր գաղափարախոսություն պետք է ուներ աշխարհայացքային հիմք։ Չկա այսպիսի աշխարհայացքային հիմք, բայց ինչի վրա է ծնվելու այդ գաղափարախոսությունը։ Այսօր, եթե ես այս 4 հաղորդում խոսում եմ, և եթե մեզանից պահանջում են գործնական քայլեր, ես գործնական քայլերին կոնկրետ պատասխան տալուս նորից տեղափոխում եմ, որպես նորից գործնական քայլ այս աշխարհայացքային հիմքերը դնելու համար, միայն այն բանի համար, որպեսզի ցույց տան, որ այս աշխարհասկային հիմքի արկայության դեպքում կարող են նոր լինել ազգային գաղափարախոսություն։ Ազգային գաղափարախոսության հենակարը, հենասյունը, որը պետք է լինի, ինչի վրա պետք է հիմնվի, ինչի վրա պետք է հարսխվի։ Ես ասացի, որ դա հենց իր առաջնային հիմքը, հենց աշխարհասկային փիլիսոփայական մոտեցումն է, ազգային։ Ես չեմ հասկանում դա ինչ է։ Դե ամբողջ խնդիրը նա է։ Հիմա պատկերացրեք մարդ օրինակով, բերենք, որ պատկերացնենք։ Մեկ անհատի օրինակով, որտեղ անհատնել է ինքը համակարգ, ազգնել է ինքը համակարգ, տարբեր ուղղակի մասշտաբներով, իհարկե ամեն մեկի յուրահատկություններով և առանձնահատկություններով։ Ընդհանրապես յուրաքանչյուր գոյաբանական օրգանիզմի հիմքը, դա կլինի, չգիտեմ, մոլեկուլ, մարդ թե ազգ, ունի իր լինելույթը, փիլիսոփայությունը, այսպես ասած, կյանքի իմաստը։ Հիմա եթե պատկերացնենք, եթե ասենք մարդը իր համար աշխարհայացքային կյանքի իմաստ սահմանում է, որ ինքը պետք է լինի գայր եւ ապրի ուրիշների հաշվին, ինչը որպես փիլիսոփայություն այսօրվա աշխարհի հիմքն է կազմում։ Եվ այս տրամաբանության մեջ ինչ է կարծում, մարդը կդադարի կշարունակի լինել մարդ, թե որոշակի ժամանակ անց նա կվերածվի գայլային որակներ ունեցող մարդանման մի կենթանու։ Նույնն էլ ազգը, եթե ազգը իր առջև չի դնում իր գոյաբանական գերխնդիրների տեսական իմաստավորումը, դրանց առաքելական իմաստավորումը, թե ինչի համար է ապրում ազգը, ինչ առաքելություն ունի, ինչպիսի որակներ ունի, որտեղ վերջին հաշվով նույն ազգային գաղափարախոսության հիմքը հենց իր ազգային ինքնության որակներն են, եւ ինչպես է անելու, որ այդ որակները էլ ավելի ամրապնդվեն եւ ըստ այդմ իր ազգի աճը եւ առաջընթացը կայանա։ Հակառակ դեպքում դրա փոխարեն եւ դիտավորության, պատմության կեղծարարությամբ եւ ռոպագանդայով եւ այլ տեսակի արժեքային ներմուծումներով ուղղակի դուրս կմղվի ազգի արժեբանական համակարգը, որը իր լինելության հիմքն է եւ այդ գաղափարախոսության հիմքն է, դրա փոխարեն կներմուծվի մեկ այլ համակարգ եւ կպատվաստվի ազգի վրա մեկ այլ մակաբուձային մատրիցա, որի հետևանքով ազգը կդադարի այնպիսին լինելուց, ինչպիսին որ պետք է լինի, կամ ինչպիսին, որ ինքը հազարամյակներով ձևավորվել է եւ ինչպիսին իր քաղաքակրթական առաքելությունը։ Արմ Մակարյան, այն ինչ դուք ասում եք, դա շատ նման է նրան, որ մենք խոսում ենք մեր հայի գենի պահպանման մասին։ Մենք ունենք երկու խնդիր հայի գենի պահպանումը, որը տարածվում է անգամ եթե մենք Հայաստանում չենք ապրում, ցանկացած աշխարհի երկրում ենք ապրում, այո, ձուլվում ենք, խառնամուսնություններ են եւ այլն, մեր գենը պահպանվում է, շարունակում է պահպանվել, եւ մենք պետք է խոսենք պետության պահպանման մասին։ Դուք գենի պահպանման մասին եք խոսում։ Ուրեմն նայեք, ես երբ որ անվերջ արդեն ոլորտ հաղորդման ժամանակ կրկնում եմ մեր ընդհանրապես հանրության գույցյան երկու տարբերակների մասին, մեկը ինքնաշխատ, որը տվյալ դեպքում ես անվացի ժողովրդական մատրիցա կամ ժողովրդական ալգորիթմ, տվյալ դեպքում դուք ասում եք գենային, որը ընդամենը այդ գենայինը միտվածը կրկնում եմ ինքնավերարտադրության, ինքնակրկնման մատրիցայի զարգանման։ Բայց ազգը շարունակում է գոյատևել։ Բայց ազգը նայեք ինչ է տեղի ունենում։ Ուրեմն ազգը գոյատևել է, այո, մի քանի հազարամյակներ, բայց ինչ է տեղի ունենում ժամանակակից աշխարհում, այլևս այդ մեթոդաբանությամբ, այսինքն ժողովրդական ալգորիթմով ապրելու ինքնակրկնությունն ու ինքնավերարտադրությունը սպառում է իրեն։ ժամանակակից աշխարհում հնարավոր չէ այդ ինքնաշարժ, ինքնընթաց մեթոդով շարունակել ապրել։
Ինչու? Որ հենց այդ եմ ասում, որովհետև ժամանակակից աշխարհը դարել է անչափ արագ փոփոխելի, եւ այս անչափ արագ փոփոխելի աշխարհում նոր մատրիցաներ են պետք, եւ այս նոր մատրիցան, ես ասում եմ, սա ազգային արդեն ծրագրավորված ալգորիթմն է, եւ ասեմ նաեւ թե ինչու, հիմա պատկերացրեք, պարզունակ օրինակը բերում եմ։ Ուրեմն հազարամյակներով մարդու օրինակով եմ բերում, հազարամյակներով նույն մարդը ապրելով իր պատուհանից նայում է, իր 80 տարվա կյանքի ընթացքում ոչինչ չի փոխվում իր աչքի առաջ, նույն սայլը անցնում է, իր ծնված օրվանից ինքը մահանում է, նույն սայլը անցնում է, այսինքն իր կյանքի բնական ընթացքում, իր ունեցած տեղեկատվական ինֆորմացիան կյանքում ապրելու իրեն լիովին բավարար է, այսօրվա արագ ընթացող աշխարհում այլևս այդպիսի ինֆորմացիայի իմացությունը, այդպիսի գիտելիքի փոխանցումը չի դառնում այնպիսի գերակա գիտելիք, որպեսզի դիմանա ժամանակակից աշխարհի արագ փոփոխվող գործընթացներին, ինչու, որովհետև աշխարհի հասարակության ընդամենը տեղեկատվական երկու գործընթաց ացները, մեկը, որը փոխանցվում է անընդհատ, այդ ձեր ասած գենետիկ ինչի մասին ես նկա, եւ երկրորդը ժամանակակից իրականության փոփոխությանը արագ ադեկվատ ճանաչելու, ինֆորմացիան վերլուծելու եւ ադեկվատ գործողություններ իրականացնելու գործընթաց եւ կարողություն է պետ, որը նույնիսկ ամբողջ աշխարհը դրան անկարող է։ Հասկանում եք ինչ եք ասում, այսինքն արագացել է կյանքի ինֆորմացիոն ընթացքը եւ սրան համարժեք գիտելիք է պետ եւ վերլուծելու ունակություն է պետ եւ այդ վերլուծած արդեն ինֆորմացիան կյանքում նոր ռելսերի վրա դնելու կարողություն է պետ։ Ինչին աշխարհը անկարող է, այդ թվում նաեւ մենք, բայց այսօրվա մեր գործընթացները միտված են հենց այդպիսի ճեղքում կատարելու համար։ Եթե ժամանակը ներում է փորձեմ շարունակել, ինչ այս ամենով նկատի ունեմ ասելու։ Ուրեմն մեր ամբողջ ինֆորմացիոն տեղեկատվությունը ուղված է անցյալին, որտեղ մեր մտածողությունը հակված է անցյալին, եւ մեր բոլոր այսպես քայլերի ստերեոտիպները, կարծատիպները մենք քաղում ենք այնտեղից, այսինքն մեր վարքագից ամբողջությամբ անցյալա հայացքը, իսկ մեզ այսօր պարտադիր անհրաժեշտ է ապագային ուղված հայացք, իսկ ապագային ուղված հայացքը նշանակում է կարողանալ կանխատեսել ապագան, իսկ այդ ապագան կերտվում է նաև մեր օրերում, նշանակում է հենց մեր օրերում պետք է կանխատեսել ապագան, ըստ այդմ վերաիմաստավորել նաև ներկան, որպեսզի իմաստավորված այս ներկային մենք կարողանանք համարժեքորեն դիմակայել ապագայի փոփոխություններին, հակառակ դեպքում մենք ուղղակի քաղաքակրթական և պատմական ասպարեզից դուրս կմնանք, որտեղ հին մեթոդները կրկնում են, այլևս անզոր են։ Շնորհակալություն, պարոն Մակարյան, ես մի փոքրիկ դադար կխնդրեմ, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ։ Ավել կարևոր քան ձեր ընտանիքի անվտանգությունը, Connect to Security-ն առաջարկում է alarm եւ video monitoring ձեր տան եւ բիզնեսի համար։ Գները շատ մատչելի են՝ $99 տեղադրման համար եւ $19.99 ամսավարձ։ Հսկողության համակարգի միջոցով ձեր մոբիլ հեռախոսներով կարող եք տեսնել, թե ինչ է կատարվում ձեր տան կամ բիզնեսի շրջակայքում, բացել փակել դռները եւ կառավարել սարքավորումները։ Հեռու պահեք չարագործներին ձեր տնից կամ բիզնեսից։ Շաբաթը 7 օր 24 ժամ եղեք պաշտպանված։ Connect to Communications, alarm որակյալ կապ աշխարհի հետ։ Արդյոք դուք հոգնել եք դրսից ջուր գնելուց, եւ արդյոք դժվարանում եք գրել ջրի ծանր տարաները։ Gold Jur ընկերությունը տեղադրելով ջրի ֆիլտրեր ձեր բնակարանում եւ 99%-ով վերացնելով ջրի բակտերիաները, հոստանում է, որ դուք կունենաք զտված, մաքուր խմելու ջուր։ Անվճար տեղադրում, 9 ամիս օգտագործելուց հետո նոր ֆիլտրերի անվճար տեղադրում եւ իհարկե բարձրակարգ սպասարկում, վճարելով ամսական ընդհանրը $19.95։ Զանգահարեք 818-601-1145։ Gold Juice. Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճառքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք equity ձեր տան վրա, cash-out refinance-ի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է, միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA financing ընդամենը 3.5% down payment-ով։ Apartment building-ի cash-out միջև 75% loan to value առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ, Հիլդա Հախնազարյանին, 818-445-4835։ Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփրել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի այցելուները։
առողջ մարմին, առողջ միտք։ Սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ եթերում Նոյան Տապանն է եւ Հայկ հաղորդաշարը, մեր հյուրն է Էդգար Մակարյանը, Հայկ նախաձեռնության անդամ։ Պարոն Մակարյան, շարունակենք մեր զրույցը եւ այնուամենայնիվ մենք խոսում ենք ազգի գենի պահպանում, ուրեմն պետության զարգացում եւ հզորացում, ազգի առաջընթաց եւ առաջադիմություն եւ անձի հոգեվոր աճ եւ կատարելություն։ Այսինքն ինչու եմ այս խնդիրը դնում, մենք բազմաթիվ անգամ կրկնել ենք, որ պետությունը որքան է լինի նպատակ, միևնույն ժամանակ այն պետք է ծառայի որպես միջոց ավելի գերնպատակի կայացման համար, իսկ այս տվյալ պարագայում այն ազգի առաջընթացի և ազգի առաջադիմության խնդիր է լուծելու և նաև մարդ անձի անհատի հոգևոր կատարելության գերխնդիր է լուծում։ Այսինքն այս առումով նկատի ունեմ, պետությունը պետք է դիտարկել ոչ թե զոտ քաղաքական միավոր, այլ նաև հոգևոր և բարոյական միավոր, այն ոչ թե զուտ իրավական գործընթաց է, այլ բարոյական գործընթաց է։ Տեղին է հիշել այս դեպքում Սոկրատեսի խոսքերը, որ ասում է, պետությունը նրա համար չէ, որպեսզի ապահովի մարդկանց բարեկեցությունը, այլ պետությունը նրա համար է, որպեսզի պահպանի առաքինությունները։ Այսինքն սրանից 2500 տարի առաջ անգամ Սոկրատեսը դնում էր այդպիսի բանաձևում։ Իսկ մեր հիմա այսօրվա, եթե խոսում ենք պետությունից, ես կրկնում եմ, ինչպիսի պետության մասին է խոսքը գնում։ Այնպիսի պետություն, ինչպիսին հիմա է, եւ մենք եթե ուզում ենք այսպիսի պետություն կառուցենք եւ ընդհանրապես մեղադրում ենք, որ այս պետության մեջ մեղավոր են իշխանությունները, եկեք փոխենք այն միսով, եւ այդ միստել գալու է ավելի վատթարը սարքի, որտեղ ի սկզբանե իր արժեք չի դրել, ինչպիսի պետության փիլիսոփայական եւ աշխարհայացքային հիմնավորումները, ինչի մասին արդեն 4-ագորտում ես փորձում եմ խոսել եւ հիմնավորել, եթե չկա այսպիսի խորքային փիլիսոփայական հիմնավորում եւ հարցադրում, եւ չկա սրա հանդեպ գտնված պատասխաններ գոնե ուրվագծային առումով, ապա մնացած ձեր բոլոր խոսակցությունները կմնան ավելորդ։ Ես նկատի ունեմ ընդհանուր քաղաքական դաշտի համար եմ ասում, կմնան ավելորդ, որովհետեւ դրանք լուծում չեն։ Անշուշտ ես հասկանում եմ յուրաքանչյուր հայորդյան մտահոգությունը, բա ինչ անենք, ինչպես անենք, ինչպիսի արագություն անենք, ես հասկանալով նաև ժամանակի այդ գերխնդիրը, ես ասում եմ, որ մենք հիմա, քանի որ նաև շատ ծայրահեղական ենք մենք որպես ազգ մեր մոտեցումներ եւ ամեն ինչ պահանջում ենք հենց հիմա ու միանգամից մեր աչքի առաջ, մեր համար շոշափելի, որ ես ինքս որպես անձ ապրեմ, ես առաջարկում եմ սրան ալտերնատիվ մեկ այլ տարբերակ, որ ամեն ինչ քիչ-քիչ, բայց ժամանակի մեջ ամբողջությամբ։ Մենք նաև պետք է որթեգրենք այս ճանապարհը եւ մեզ համար նաև պետք է որ գնանք ժամանակի այս տրամագծության մեջ, որ մենք պետք է ժամանակի երկարատևության մեջ հասնենք նաև ամբողջի ձեռքբերմանը։ Պարոն Մակարյան, եթե մենք, ես խնդրեմ ձեզ ձևակերպեք այս միտքը մեկ ֆրազով, իշխանապողությունը խնդիր չի լուծի, մենք պետք է… Ուրեմն իշխանապողությունը խնդիր չի լուծի, բայց մենք դրա ալտերնատիվ առաջարկում ենք ուրիշ բան ձևավորել, հայեցակարգային իշխանությունը, որը միանգամից մի քանի հարցեր է լուծելու, որովհետև նայեք, երբ որ խոսում ենք հայեցակարգային իշխանության մասին, այն իշխանություն է համահայկական նշանակության եւ կարեւորության։ Պարոն Մակարյան, շատ վերացական է, փորձեք ավելի կոնկրետ ձևակերպել, ինչ ասել է հայեցակարգային իշխանություն։ Ինչպես կարող ենք մենք իշխանությունը, որը մենք բոլորս գիտենք ինչ բան է իշխանություն, իր բոլոր թևերով, փոխենք հայեցակարգային իշխանությունը։ Մենք չենք փոխում։ Չենք փոխում, ավելացնում ենք հայեցակարգային։ Մենք, այո, փոխում, մենք ավելացնում ենք հայեցակարգային իշխանությունը որպես կառավարման համակարգի 5-աստիճան համակարգի վերևը կանգնած իշխանություն, որն ինքն է որոշում այն աշխարհայացքային փիլիսոփայական հիմքերի ինչի մասին խոսում ենք, որը պետք է ազգի եւ պետության մոդել կստեղծի, ազգի առաջընթացն ապահովի եւ մնացած գերխնդիրները, որի այսպես սահմանադրությունը լինի ազգային գաղափարախոսությունը։ Ամպայ, այ վերջապես, որի ծնունդը լինելու ազգային գաղափարախոսությունը եւ որին ըստ այդմ նաեւ կայանալու այս պետությունը, բայց եկեք եթե մենք խոսում ենք հայքի մասին, այստեղ մենք ունենք մեր ծրագրերը, որտեղ հայքը մենք դիտում ենք նաեւ երաստիճան համակարգի մեջ, այսինքն հայքը որպես ազգային պետություն հայկական լեռնաշխարհում, եթե այսօր խոսքը գնում ենք ամենա Արցախի եւ Հայաստանի Հանրապետության մասին, բայց մեր հայրենիքը մենք գիտենք, որ մեր բնորան հայկական լեռնաշխարհն է, հետեւաբար ժամանակի մեջ, ինչպես ասեցի քիչ-քիչ, բայց ժամանակ մեջ, մենք պետք է նաև ձևավորենք մեր ազատ, անկախ եւ միացյալ հայք երկիրը։ Սա մեկ աստիճան, բայց ես նաև խոսում եմ հայությունը որպես մեկ ամբողջություն, այսինքն որպես ազգապետություն, չէ՞ որ գերխնդիրը նաև այսպես ամբողջականությունից զրկված ազգը, որը ծրված է աշխարհի բոլոր մայրցամաքներում, գերխնդիր ունենալու, ամբողջականանալու որպես մեկ ամբողջ կենսագործուն օրգանիզմ, եւ այս ամբողջական կենսագործուն օրգանիզմը հայքի երկրորդ աստիճանն է, այսինքն այն պետության մոդելը, որը մենք կոչում ենք
արդեն հայկ ազգապետություն, որտեղ աշխարհացած այս պետության նոր մոդելը, բայց ինչպես պետք է նա կառավարվի եւ ինչպիսի հայեցակարգով նա պետք է կառավարվի։ Հետեւաբար հայեցակարգային իշխանությունը ոչ թե լոկ սահմանային, այսպես մեր պետության սահմաններում սահմանափակվող իշխանություն, այլ այն համահայկական նշանակության իշխանությունը։ Եվ եթե դուք անցած անգամ մեզ ինձ հարցադրում դրեցիք եւ ես ասեցի, որ դուք մի քանի քայլ առաջ եք անցնում այն առումով, որ ինչպես նման հայեցակարգային իշխանությունը պետք է հարաբերվի Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ, ես ասեցի, որ դուք շտապում եք, այս պահին էլ շտապելով եմ պատասխանում, որտեղ երկրկնում եմ, նախ պետք է հասնել դրան, բայց եթե ասեմ, որ մենք գալիս ենք այսպիսի իշխանության, ձևավորում ենք այսպիսի համահայկական մտավոր սերուցք, նրանից ծնված իդեալներ, նպատակներ, գաղափարներ եւս այդմ նաեւ մեր ազգային քաղաքակրթական վեկտորի ուղենիշ, հետեւաբար այդպիսի իշխանությունն արդեն ընդունակ է հայկական իրականության մեջ իշխանափոխություն գնալու, որտեղ դու գիտես արդեն ինչով եւ ումով պետք է փոխարինես այս իշխանությունը։ Իշխանությունները թույլ կտան, որ իշխանափոխության ուրեմն խնդիրը այստեղ նեք։ Հիմա ուրեմն պետք է մենք ես արդեն ուժեղանա եւ ստեղծի եւ ուժեղանա։ Գուցե խանգարի, անխոս գուցե խանգարի, որտեղ ես ասել եմ ոչ միայն շահագրգռված լինելու խանգարելու կամ չխանգարելու, այլ նաեւ շատ ուժեր, խնդիրն այստեղ չէ։ Բայց ես ասեցի, որ ճանապարհը ուրեմն մեկը հեղափոխության լուծում չի, երկրորդ ընտրությունները նույնպես լուծում չեն, որովհետեւ ինքը ապրիլի 2-ը եկավ կնիքեց, ուղղակի փաստեց, որ այսպիսի տարբերակով քաղաքական այսպիսի զինանոցով հնարավոր չէ։ Բայց եթե մենք ձևավորում ենք այսպիսի արդեն իրականություն հայ իրականության մեջ, իր արդեն գաղափարախոսական վեկտորով, ապա հայությանը դուրս է գալիս մի ասպարես համախմբության, որտեվ այսօրվա դրությամբ հայ մարդը չգիտի ինչի շուրջ է համախմբվելու եւ ինչպես է համախմբվելու եւ հանուն չի համախմբվելու։ Պարոն Մակարյան, նորից նույն հարցն է, ով է համախմբելու, արդյոք դա անձել կրկին լինելու, մենք խոսեցինք այն մասին, որ անձերի պայքար չէ սա, այո, սա ազգերի պայքար չէ։ Ով է համախմբելու, ինչպես է համախմբելու, ինչի շուրջ է համախմբելու։ Հիմա մենք արդեն բացում ենք երկրորդ կարևոր հարցը, որը նորից մեր հաղորդումների ընթացքում անվերջ կրկնել ենք, որ դա պետք է լինի ազգային մտավորական սերուցքը։ Այստեղ ես կուզենայի, եթե իհարկե մեր ժամանակը ներում է, գուցե մեկ առանձին հաղորդումներ նվիրենք սրան։ Հիմա տեսեք, մենք խոսեցինք, որ քաղաքական դաշտը ոչինչ անելու ընդունակ չէ, որտեղ ինքը իր գլխանը եւ ворտնած է եւ ցեցոտած է եւ վերջին հաշվով այդ քաղաքական կաբալայից ինքը դուրս գալու հնար հարավորություն չունի, որտեղ ի սկզբանե այդ վեկտորը փակուղային է։ Հիմա երկրորդը, եթե մենք խոսում ենք հոգևոր հեղափոխությունից եւ հոգևոր սերնդափոխությունից կամ մտավորական սերուցի ձևանից, եկեք ուրեմն հարցադրենք։ Հոգեմտավոր դաշտում որևէ սպասելիք ունենք, թե չունենք այսօրվա դրությամբ հայ իրականության մեջ, կոնկրետ, եթե հարցադրումը դնենք, ապա մենք կտեսնենք, որ հոգևոր իրականության, հոգեմտավոր իրականության մեջ, որոնք ենթադրենք հոգևոր դաշտը ներկայացնող եկեղեցին, որի դեպի սեփական առաքելությունն է կայանում այս ազգի հոգևոր վերափոխությունն ու վերանորոգությունն ու հոգենորոգությունը, ապա կտեսնենք, նրանք ինչ-որ բան անելուի վիճակի են, թե չէ։ Եթե մենք տեսնենք այսօրվա բանը իրավիճակ եւ գնահատենք շատ ազնիվ ձևով, ապա մենք կտեսնենք, որ նրանք անմիջապես կանորեն ծառայում են քաղաքական դաշտին, այն դաշտին, որը մենք սահմանեցինք, որ ոչ փոփոխություն անելու կարողություն, որը եւ ի սկզբանե փակուղայինը, այսինքն ինքը կծորտը լինելու եւ ծառայելով սրան արդեն կարող ենք փաստել, որ այստեղից էլ լուծում չկա։ Եթե գնանք մտավորական կոչված շերտին, որ մենք ասում ենք մտավորականությունն է փոխելու, ապա մենք կտեսնենք մտավորականություն, այնպիսի մտավորականություն, ինչպես աճեցրած է այսօր, նա նույնպես փոփոխության անելու կարողություն չունի, ինչի, որովհետեւ նրանք էլ ընդամենը կոչումների, մեդալների, շքանշանների եւ այլն սпасող այդ կեղծ մտավորականությունը, Նժդեյան խոսքով ասած ստա մտավորականությունը, որը իդեպ բուծվել է հենց միայն նրա համար, որպեսզի իրական մտավորականին տեղը զբաղեցնի, նրան չթողելով ոչ ամբիոն, ոչ տարածք գործելու, եւ որի հետեւանքով իսկական մտավորականը փակված իր տան մեջ, իր գրասենյակում, իր աշխատավայրում, իր հոգեմտավոր գործնեությունն է կատարում որպես արդեն սեփական աշխատանք, մտքի աշխատանք, բայց որը մեծ մասսայականություն եւ լայն հանրության սեփականություն չի դառնում։ Հետևաբար, երբ որ ես խոսում եի, որ մենք արդեն ռազմաճակատային գիծ անցնում ենք մեր սոցիալ-հասարակական կյանքով եւ այստեղ յուրաքանչյուր մտավորական որպես այդ ռազմաճակատային գծի ռազմադաշտային հրամանատարը, ես հենց առաջին հերթին խոսքս ուղում էին նրանց, եւ եթե զուգահեռը տարա սահմանագացին կանգնած զինվորի հետ, որը դասալքության պայմաններում վտանգում է ամբողջ եւ իր զինակիցների կյանքը, այսօր էլ դասալիք լինելու այս տրամադրվածությունից պետք է հրաժարվի մտավորական այն պարտիզանական անգամ խմբավորումները, որոնք կատարում են, որտեղ յուրաքանչյուր անհատ մտավորական, որը սեփական բնակարանում, սեփական աշխատասենյակում փակված մտավոր գործնեություն է կատարում, այդպիսի պարտիզանական
իրան գործընթացը այլևս իրեն չի կարող արդարացնել։ Հետևաբար համախմբության կարևորություն կա, որպեսզի այդ մտավորականները դուրս գան եւ համախմբվեն։ Բայց այստեղ է հենց առաջանում հաջորդ կարևոր խնդիրը, որ ինչպիսի դաշ ստեղծել նման մտավորականների համար, որոնք այսպես ասած մեկուսացված իրականությունից կարողանան դուրս գալ ասպարեզ եւ նրանց համար բեղնավոր աշխատանքային ասպարեզ տրամադրվի, որպեսզի իրենց հոգեմտավոր գործնեության արդյունքը դառնա հասարակական արժեք եւ հասարակական պահանջարկ։ Ամբողջ խնդիրը կայանում է նրան։ Եթե շարունակեն որպես կանոն նման պահանջարկ, նման առաջարկ, նաեւ պահանջարկ ներկայացնում է հենց ինքը պետությունը պետական պատվերի ձևով, որտեղ եթե ես խոսում եմ գիտական ընդհանրապես եւ հոգեմտավոր արտադրանքի մասին եւ դրա արդյունքի մասին, ապա նման արտադրանքի պատվեր որպես կանոն տալիս է պետությունը, բայց մենք տեսնում ենք, որ մեր պետության օրակարգում նման հարցադրում ընդհանրապես գոյություն չունի։ Հետևաբար դուրս է գալիս, եթե չկա պետական պատվեր, հետևաբար չկա հոգեմտավոր գործնեության նման արտադրանք եւ հետևաբար չկա դրա արդյունքը։ Բայց կարող է լինել հակառակը, որ օտարները նման արտադրանքի պատվեր տան եւ իրանք օգտագործեն նման արտադրանքները իրենց նպատակային ուղղված։ Ինչպես թերևս արվում է։ Հիմնականում ուրեմն փաստում ենք, պետությունը նման օրակարգում խնդիր չի դերել, չի արվում, ուրեմն դուրս է գալիս ինքնակազմակերպման եւ ինքնակառավարման մոդելը պետք ստեղծել։ Այ ամբողջ գերխնդիրը խնդրում եմ հիմա ուշադիր լինենք, որ հասկանանք այստեղը։ Ինչ է տեղի ունեմ, եթե ես ասեցի, որ նախկին բոլոր գործընթացները այլևս ժամանակակից աշխարհում գործունյա չեն եւ պետք է նոր մտածողություն, եւ մենք չենք կարող այս նոր մտածողությունը գտնել եւ դա դնել կյանքի ճիշտ ռելսերի վրա, եկեք մի հատ ժամանակակից տեխնոլոգիական հեղափոխությունների ասպարեզում մի հատ տիպիկ օրինակ բերեմ։ Ուրեմն էկ օրինակը, ուրեմն մի քանի տարի առաջ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ աշխարհի գիգանտները ավտո արտադրության հավաքվել էին, ապա երբ որ խնդիր էր դրում կանաչ տեխնոլոգիաների կիրառմամբ, էկոլոգիապես մաքուր մեքենաների ստեղծման, ապա այդպիսի գեր ֆիրմաների, ճապոնական ֆիրմաներից մեկի տնօրենը հայտարարեց, որ մեզ մի քանի տասնամյակ է պետ, որպեսզի մենք կարողանանք այդպիսի հեղափոխություն անենք եւ ստեղծենք։ Բայց հանկարծ այդ նույն հայտարարությունը անող մարդը հետո պարզվեց, որ ինքը պետք է բացահայտ նաև ողջունի խոսք հղի այն փոքրիկ խմբին, որը կարողացավ շատ կար ժամանակում շատ սուղ միջոցներով ստեղծել Տեսլա մեքենան, որը կայացրեց այն հեղափոխությունը, որը ամբողջ գիգանտները չէին կարողանում իրականացնել։ Այսինքն հիմա նայեք, այս ամբողջ աշխարհը մտածել է այդ ստարտափերի մոդելի կիրառման մեջ, որ կարող է մի փոքր զանգված, մի փոքր խումբ համախմբվի եւ ինքը իր գիտատեխնիկական առաջընթացի արդյունքում հեղափոխական արդյունքների հասնել, եւ այդ հեղափոխական արդյունքները դառնան լոկոմոտիվը մարդկության շարժիչի։ Հիմա պատկերացրեք, եթե մենք կարողանում ենք ստեղծել հենց նման փոքրիկ մեր այս հայկ նախաձեռնությունը, ինքը իր տեսակով այդ մոդելն է իրականացնում, որը նաև գերխնդիր ունի հենց այդպիսի ճեղքումային, գաղափարական եւ աշխարհասկային ճեղքումային մակարդակով այս ազգին բերելու մեկ այլ քաղաքակրթական հարթության վրա։ Պարոն Մակարյան, ես ստիպված եմ եւս մեկ անգամ խնդրել դադար ընդմիջում, բայց մինչ ընդմիջումը ես փորձեմ ամփոփել այն, ինչ մենք ինչի մասին մենք խոսեցինք։ Փաստորեն, պարոն Մակարյան, եթե ես ճիշտ եմ հաստատեք, եթե սխալ եմ ուղեք, դուք առաջարկում եք հրաժարում եղած համակարգից եւ ստեղծում նոր համակարգ, որի հիմքում, որպես այդ նոր համակարգի սահմանադրություն, պետք է ընկած լինի ազգային գաղափարախոսությունը։ Դուք խոսում եք ինքնակառավարման մոդելի մասին եւ առաջարկում եք այսպես կոչված քաղաքական ստարտափ, քաղաքական եւ քաղաքական գիտական ստարտափ։ Սիրելի հեռուստադիտող, կարճատև դադարից հետո մենք կվերադառնանք ստուդիա եւ կխոսենք արդեն ինչ ասել է, ինչ է սա իրենից ներկայացնում՝ քաղաքակրթական եւ քաղաքական ստարտափ, հայկական ստարտափ։ Հայկական, այո։ Մնացեք մեզ հետ, կարճատև դադարից հետո մենք կրկին կհանդիպենք։ Համեցեք։ Welcome to the legendary and famous Hollywood Piano, in business since 1928. Եթե դուք որոնում եք լավագույն դաշնամուրներ, ապա ընտրության հաջող տարբերակը 1928 թվականին հիմնադրված Hollywood Piano խանութն է, հասցեն 323 South Front Street, Burbank. Հեռախոս 818-954-8500. We're family owned and operated for 85 years. Իմ
Imperial for Cabinet, վարպետ Արաքելը իր 50 տարվա փորձառությամբ, շնորհաշատ մասնագետներով եւ արդի սարքավորումներով, ձեր խոհանոցը եւ պահարանները վերանորոգում կամ պատրաստում է ամենախստապահանջ պատվիրատուի ճաշակին համապատասխան, A to Z կատարելով բոլոր աշխատանքները, սկսած նախագծից, CTU-ում հաստատումից, մինչեւ վերջնական շքեղ տեսքը։ Վստահեք Imperial for Cabinet-ին եւ արժանավայելու անհոգ վայելեք ձեր կյանքը։ Imperial Cabinet. Ամեսեք։ Սիրելի հայուհիներ, ճանաչված եւ փորձառու մեյքափ արտիստ Թենին առաջարկում է հարսանիքի կամ որևէ տոնական առիթով մեյքափ, ֆեյշիալ կամ քանթուրով մեյքափանել նաեւ ձեր տանը, ձեր ցանկ ժամանակը խնայելու համար։ Գեղեցկացեք ու երջանկացեք ձեր գեղեցկությամբ դիմելով միայն Թենին 818-653-4608։ Սոնաֆե տարեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփրել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆե տարեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Արդյոք ունեք վարկային վատ պատմություն։ Ցածր կրեդիտ սկորի պատճառով հոգնել եք բարձր տոկոսներ վճարելուց։ Արաշ Զապ և Մանի Հաթանի պետական արտոնագրեր ունեցող փորձառու մասնագետները ԱՄՆ-ի բոլոր նահանգներում կօգնեն ձեզ ձեր կրեդիտի բարելավման հարցում։ Մասնագետների անմիջական կապը բոլոր կրեդիտորների և կրեդիտ բյուրոների հետ կօգնի ձեզ բարձրացնել ձեր կրեդիտ սկորը։ Հենց այսօր զանգահարեք մեզ ձեր կրեդիտի խնդիրների լուծման հարցով 818-2 միլիոն հեռախոսահամարով և օգտվեք մեր մասնագետների անվճար խորհրդատվությունից։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ եթերում Նոյան Տապանն է և Հայկ հաղորդաշարը, մեր հյուրն է Հայկ նախաձեռնության անդամ Էդգար Մակարյանը։ Էդգար Մակարյանը առաջարկում է շատ նորարական մի մոտեցում։ Նա առաջարկում է, նա երևի ասելը ճիշտ չէ, Հայկ նախաձեռնությունը, Հայկ ծրագիրը առաջարկում է հրաժարում եղած կառավարման համակարգից և ստեղծում նոր համակարգի, որի հիմքում որպես համանդրություն ընկած է ազգային գաղափարախոսությունը, որը հիշեցնեմ, մեր քաղաքական գործիչներից մեկը իդեպ անվանել էր կեղծ կատեգորիա։ Եվ այսպես ազգային գաղափարախոսության անհրաժեշտության մասին է մեր խոսքը, և որպես այս նոր համակարգի հիմք պարոն Մակարյանը նշեց ինքնակառավարման մոդելը և ասաց, որ աշխարհում տարբեր տեսակի ստարտափներ կան, և ինչու ոչ, քաղաքական և քաղաքակրթական ստարտափ արվի հենց հայ ժողովրդի, հայ ազգի կողմից։ Ինչ ասել է քաղաքակրթական, քաղաքական ստարտափ։ Ստարտափները հենց այս առումով այնիմ ասած նոր ժամանակներին հարմարվող մոտեցումն է, որը ես ասացի, որ հին մոդելները այլևս չեն գործում եւ նոր մոդելներ են պետք, եւ այս մոդելները, ինչպես ասացի, այդպիսի համաշխարհային գիգանտներ, ինչպիսին կան, իրանք են ոնց որ ասած խոստովանում, որ այնինչ չհաջողվեց մեզ, որոնք ունեն տասնամյակների փորձ, միլիարդավոր բյուջեներ, հանկարծ ինչ որ երիտասարդների խումբ նախաձեռնություն է ձեռնարկում եւ դա դառնում է այսպես ասած իրականություն։ Հիմա այս առումով էլ քաղաքակրթական եւ քաղաքական, այո, գուցե ստարտափ, որովհետեւ մեզ հիմա պետք է նոր մոտեցում եւ ճեղքումային մոտեցում, այլևս հին մոտեցումներով հնարավոր չէ գործել եւ մեզ պետք է ճեղքումային գործընթաց։ Իսկ ինչ վերաբերում է մեզ անհրաժեշտ չէ հին համակարգը, հին համակարգը ինքը բազմակողմից է կազմում այս ամբողջը, այնպես որ այն պետք է, բայց այն պետք է վերաֆորմատավորել եւ ինչպես ասի, որպես քաղաքական գործընթաց ծառայելու քաղաքակրթական գործընթացներին, որը այսօր բացակայում է մեր իրականության մեջ։ Այստեղ թույլ տվեք նաև ժամանակին, առաջին հաղորդման ժամանակ ես մի զուգահեռ էի տարեսած նեպոսի հետ, թույլ տվեք նաև այսօր էլ այդ զուգահեռը տանեմ, ինչի համար եմ ասում, որովհետև երբ որ մեր հեռուստադիտողները պահանջում են գործնական քայլեր, եւ այդ գործնական քայլերը ես հիմա եկեք այդ զուգահեռը նորից տանեմ, եթե ես անցած անգամ նկարագրեցի, թե ինչպես Սասնա տան, այսպես ասած Դավիթը, որը մարմնավորում էր հայոց ամբողջական կերպարներ, կարողացավ վերականգնել հոր տաճարը, ապա հոր տաճարի վերա
իրականման գործընթացում, տեսեք ինչ արեց, ուրեմն նա ճարտարապետեց միևնույն ժամանակ ամբողջ տաճարը, հոգևոր տաճարը, հոր տաճարը, և միևնույն ժամանակ սկսեց կառուցել այն, և մեծ արագությամբ, և մեծ թափով, այսինքն գործնական քայլեր տեղի ունեցան, այնինչ պահանջում է հեռուստադիտողը, բայց եկեք տեսնեք ինչ է տեղի ունենում այդ գիշեր, նույն այդ գիշեր ինչ է տեղի ունենում, նույն այդ գիշեր նա տեսնում է, որ Աստվածածին հայտնվելով իրան ասում է, մեջքիցդ հանիր քո դաշունը և դիր քո տաճարի հիմքում, որպեսզի այն մնա անխախ և անխարխուլ։ Առավոտյան զարթնելով Դավիթը տեսնում է, որ այն տաճարը, որ իրեն կառուցել էին, ամբողջությամբ քանդվել է, ավեր է, և անգամ քարը, հողը, ավազը, ջուրը, ինչով կառուցվել էր տաճարը, հոսել են իրենց նախկին դիրքերը։ Հասկանում եք ինչ է ուրեմն տեղ, այսինքն անգամ գործնական գործընթացը, որը մենք կարող ենք համարել, որ դա պետականաշինություն է, կարող է քանդվել և գնալ իր զրոյական վիճակին, եթե դրա հիմքում դրված չէ այդ սրասուր դաշունը, տվյալ դեպքում ազգային գաղափարախոսությունը, որի հիմքի վրա պետք է կառուցվի, այսինքն քաղաքակրթական վեկտորը մի սյուրը, մի սայրը նրա և մյուս սայրը արդեն, որպես ասած, նրա գաղափարական հիմքը, ահա այս դաշունի բացակայության պարագայում մենք անվերջ կարող ենք պետություն ստեղծել, բայց անվերջ այդ պետությունը տանուլ տալ։ Այստեղ է կարևոր, որ հենց այդ գաղափարական և աշխարհայացքային սրասուր դաշնի առկայության դեպքում մեր հոգևոր տաճարը և հետևաբար նյութական հոգևոր այդ տաճարի հիմքի վրա նյութական հայքը կարող է կանգուն մնալ, կանգուն և մեր բնորան Հայաստանում և միևնույն ժամանակ աշխարհի մակարդակում, որտեղ եթե ես խոսում եմ արդեն աշխարհի մակարդակում որպես ազգապետության կամ աշխարհացանց պետության հիմնումը, ահա սա արդեն քաղաքակրթական հայտ է ամբողջ աշխարհին, որտեղ աշխարհը նույնպես այսօր խեղդվում է կառավարման ներկա մոդելների, այսպես ասած, այդ քաղաքական կաբալայի ճիրաններում հայտնված, որովհետև այսօրվա աշխարակարգը, որը մակապուծային աշխարակարգը եւ հիմնված է այլոց շահագործելու վրա, նեղ կլանային ինչ-որ մեկի շահերի սպասարկման համար, ապա մենք առաջարկում ենք աշխարհի նոր արդարակարգի վերականգնումը։ Եթե մենք մեր զրույցների ընթացքում հետագայում գանք հասնենք այնպիսի իրավիճակին, թե որն է այդ աշխարհ արդարակարգը, մենք ապա նույնիսկ կնշենք, որ այդ արդար աշխարակարգը պետք է հիմնված լինի աշխարհի արարչակարգի վրա, որը արդեն տիեզերական չափություն եւ տիեզերական համապարփակ օրենքների յուրացմամբ սեփական ազգի առաքելության վեկտորը նշելու եւս այդմ այդ ազգի ազգակեցությունն ապահովելու եւս այդմ նաեւ պետության կառուցվածքը հիմնավորելու եւ առաջտանելու եւս այդմ յուրաքանչյուր հայ մարդու անատի եւ ինչու՞ չէ ընդհանրապես մոլորակային առումով յուրաքանչյուր մարդ անատի հոգեվոր աճի եւ կատարելության գործընթացը, որը կրկնում եմ, այս մոլորակում մարդ էության, մարդ ներկայության գերնպատակն եւ կյանքի իմաստը, հանել ենք այս կյանքի իմաստը հոգեվոր կատարելության, նրան սարքել ենք ընդամենը բիոռոբոտ կամ ընդամենը իր նյութական բարիքները և հաճույքները բավարարող կենթանու, հետևաբար ամբողջ ազգային և պետական կառույցների խեղված վիճակը, հետևաբար մենք առաջարկում ենք և ազգակեցության և ընդհանրապես համամոլորակային մարդկային համակեցության հիմքում դնել մարդ էակի արժեբանական հոգևոր հիմքը, նոր ըստ այդմ ձևակերպել և ազգի և պետության և հասարակությունների ընդհանրապես մարդկային կեցության և գաղափարական և աշխարհայացքային և կենսական գործնական քայլեր։ Պարոն Մակարյան, ցավոք մեզ մնացել է երկու վերջին րոպեները, ես կցանկանայի իհարկե մենք չենք կարող ամփոփել մեր ամբողջ ուրեմն այսօրվա խոսացածը մեկ նախադասությամբ, եթե թերևս ես կխնդրեի ասել հետևյալը, այո, ճգնաժամ է ընդհանրապես ամբողջ աշխարհում է, կառավարման ճգնաժամ, դա արդեն ակնհայտ է, բայց դուք առաջարկում եք ինքնակառավարման մոդել, դուք այսպեսի մի եզրույթ հիշատակեցիք կամ նշեցիք, ինչ ասել է ինքնակառավարման մոդել, արդյոք սա ուտոպիա չէ։ Ոչ մեն ուտոպիա չէ, սա է միակ ճանապար և ոչ մեն ինքնակառավարում, այլ դրա հիմքում պետք է ինքնակազմակերպումը, ինքնակառավարումը, ինքնակարգավորումը և նաև ինքնավերահսկողությունը միայն ու միայն կարգապահության և բարոյականության արժեքների հիման վրա։ Ինչը պետք է ստիպի մարդկանց գալ այդ արժեքներին հետամուտ լինել։ Ուրեմն կան մի երկու նախապայման, ես ի սկզբանե երբ որ հենց հարցը դնում եմ ինչպիսի մարդ ենք ուզում ունենալ եւ ըստ այդմ նաեւ դնում ենք հոգեվոր մարդու գերխնդիրը, ուրեմն պետք է ընդունենք հետեւյալ բանը, ես անվերջ նաեւ ակնարկով նշում եմ, երկու ընտրություն ունի թե մարդը անհատը եւ թե ազգը եւ պետությունը, ինչպիսի
քաղաքակրթական վեկտորը ընտրում, այսօրվա մակաբուծային եւ մարդ էութենասպանդ վեկտորը, որը մարդում այդ սպանում է մարդկայինը եւ հոգեոր արժեքը, եւ դրանից ստեղծվում են ամենա իր հաճույքները բարօրող կենթանի, թե ընդհակառակը մեր արժեք դնում ենք հոգեոր մարդու իդեալը եւ ըստ այդմ փորձում ենք այս վեկտորին ուղված քաղաքական եւ քաղաքակրթական մեր գործընթացները։ Սա շատ ծանր գործընթաց է եւ խիստ հոգեոր խիզախում է պահանջում։ Դրա համար եմ ես անվերջ կրկնում, որ հոգեոր եւ գաղափարական սերնդափոխությունը պետք այս հիմքի վրա։ Եվ այս առումով ես կուզենա իհարկե եզրափակեի, բայց հաջորդ անգամ գուցե հենց կխոսեի նաեւ հոգեոր Հայաստանի այդ տեսության այսպես առաջարկությունների վրա, նույն Տերյանի խոսքերը, թե ինչպես է նա բնութագրում այս խիզախումը, այս գործընթացը, որը պետք է լինի հոգեոր Հայաստանի հիմքը։ Շնորհակալություն, պարոն Մակարյան, շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, որ մեզ հետ եք այս մեկ ժամվա ընթացքում։ Մենք փորձեցինք քննարկել այն հարցը, մեր մշտական, մեր այս հաղորդաշարին բարձրացվող հարցը, թե ինչ է պետք անել, որպեսի կայանա ազգի, այո, միասնականացումը, ինչպես դուք եք ասում, ազգի ամբողջականացումը։ Պարոն Մակարյան առաջարկեց հրաժարվել եղած համակարգից և ստեղծել նոր համակարգ, որի հիմքում ընկած է ինքնակառավարման մոդելը։ Ես կարծում եմ, մենք մյուս մեր հաղորդման ժամանակ ավելի մանրամասն կանդրադառնանք այս առաջարկի այս հատվածին, թե ինչ ասել է ինքնակառավարման մոդել և ինչ քաղաքական ստարտափի մասին է խոսքը։ Շնորհակալություն, կհանդիպենք վաղը։